Ողջույն սիրելի աղջիկներ, կարծում եմ արդեն պատշգամբի վիդեոից հասկացաք, որ գտնվում եմ Կապանում, եթե եմ արդեն Կապան։ Այս քանի օր է չէի հասցնում վլոգ տեղադրել, որովհետև մի փոքր խառն էի եւ ճանապարհ գալու հարցերով եւ առհասարակ երեխաների հետ մի քիչ դժվար էր ընդհանուր հասցնել վլոգ տեղադրել։ Բայց ամեն դեպքում կփորձեմ արդեն հետ եմ վերադարձել, նույն իմ բնականոն հունին անցնել, նույն ամենօրյա վլոգները տեղադրել, որովհետև իսկապես ես նույնպես ցանկանում եմ շատ անգամ կիսել իմ այսպես առօրյան ձեզ հետ, որովհետև շատ հետաքրքիր բաներ ալ լինում, ուղղակի այդ բանի չես հասցնում նաև նկարել, կամ հիմնականում մարդիկ են լինում, ում հետ չես կարողանում նկարել, որովհետև այդ բանի իսկապես հարմար չի լինում եւ նույնիսկ իրենց հետ չես կարողանում հա այդ գործընթացը կատարել։ Ինչևէ կփորձեմ անցնել բնականոն հունի։ Այս բան եկել են Կապան, մի փոքր այսպես մակրության աշխատանքներ եմ իրականացրել, որովհետև մեզ մոտ դրսում այստեղ աշխատանք է իրականացվում եւ շինարարական աշխատանքներ, հա, եւ այդ ամբողջ փոշին, այդ ամբողջը մեր տան եւ վարակույրի վրա եղել, որովհետեւ այնպես չի շատ երկար ժամանակով էի բացակայել, բայց այն փոշին, որը հատակի վրա էր, դա ուղղակի աննկարագրելի էր։ Հենց այդ նույն գիշերը, երբ որ եկել եմ, արագ մաքրել եմ, ախտահանող միջոցով եւս մի հատ առանձին շորով մաքրել եմ, հետո նոր սովորական մեր պոլի համար նախատեսված այդ մաքրող միջոցով նոր արդեն սովորական հանգիստ մաքրել եմ, եւ օրվա մեջ գոնե երկու անգամ պետք է պարտադիր մաքրես հատակը, որովհետեւ դա անհնար է երեխայի հետ առավել եւս, որովհետեւ այդ փոշին մեսրոպը շատ հաճախ է, օրինակ աղիծողը ձեռքից գցում է, պետք է վերցնի ուտի, եւ այդ բանը չես կարող անդադ կողքի լինել եւ արգելել, որ չգիտեմ, օրինակ գետից ճուտի այդ պահին, դա ուղղակի անհնար է այդպես անդադ կողքի լինել։ Դրա համար հնարավոր կերպով փորձում եմ մաքրել, այսպես հատակը հնարավոր կերպով մաքուր պահել, օրվա մեջ երկու անգամ բավարար է ախտանող նյութով մաքրելու։ Իդեպ կնկարեմ, բավականին դուրս եկավ, որ ուժեղ հոտ չունի հատակի համար, եւ կարծում եմ, որ ինչ որ մի կերպ ախտահանում է, չգիտեմ, ցույց եմ տալիս, թե իսկապես ախտահանում է։ Հիմա Վալբերիսի սիրերը իհարկե այս պահին, որ այդպես ամբողջական չեմ վերցրել, որ ցույց տամ, բայց ամեն դեպքում Վալբերիսից վերցրել եմ փայտերը, այսինքն մինչեւ այդ վերցրել եմ ամուսինես, վերցրել եմ հիմա արդեն սկսել եմ աշխատանքը, կտեսնեք օվալային այս փայտը, սա պատվեր է, պետք է անպայման գործեմ, որ հասցնեմ տրամադրել։ Հիմա նկարը կտեղադրեմ նաև մյուսի, ինչն է նաև պատվեր, փոքրիկ էսպես արջուկի նկարով։ Իրեն արել եմ բավականին փոքրիկ, մնացյալ դեպքերում հիմնական բարձր եմ անում, բայց այս անգամ արել եմ փոքրիկ ականջի փայտիկների, բամբակյա դիսկերը, որոնք մաքրում են երեխայի աչքերը, կամ չգիտեմ, հա, նմանատիպ փոքր պարագաներ տեղադրելու եւ ստերիլ պահելու համար, որովհետեւ ինքը էսպես փականով է։ Եվ առհասարակ բավականին շատ բան կարելի է մեջը այսպես տեղավորել, եթե կարողանամ նաև կտեղադրեմ քրոջես համար, որ գործել էի, որ արդեն օգտագործում ենք մենուայի համար, ին գործած էլիզան բյուղիկները, թե ինչքան հարմար է օգտագործման համար, դա առանձին իհարկե հիմա կտեղադրեմ ներքևում։ Նաև այսօր գնացել էի ընդհանուր արյան անալիզ տալու, որովհետև մի փոքր խնդիրներ կար, այսինքն զգում էի, որ արդեն հարկավոր է արյան ընդհանուր անալիզ տալ, նաև շաքարի համար անալիզ տվեցի, որովհետև դրա ինչ խնդիր որ առաջացել էր, ասում եմ, որ հնարավոր է նաև շաքարից լինի, բայց բարեբախտաբար արյան անալիզներս նորմայի մեջ ամբողջը եկել, նաև շաքարի անալիզն է նորմայի մեջ եկել, այսինքն որով է այդպես արտարոց թիվ չի եկել, թե պետ արյան անալիզիս մեջ մի քանի բան ուղղակի նորմայի հենց վերջի թիվներ, ինքը այսպես ինչ որ արտարոց բան չկար, եւ բժիշկը ասեց, որ անհանգստանալու առանձնապես պատճառ չունեմ։ Եվ առհասարակ երեխայից հետո արժե մեկ անգամ ընդհանուր այդպես ստուգվել։ Հիմա արդեն այս արյան անալիզները այս պահին այսքանով կբավարարվեմ, մինչև արդեն ընդհանուր նաև շատ եմ ուզում թոքերի եւ սրտի առանձին ռենտգեն անցնել եւ տեսնել առհասարակ ընդեր ինչ է կատարվում։ Դա այդպես, այսօր որոշել ենք ամուսինս վերջապես տանն է, եւ որոշել ենք, տեսեք ինչ գեղեցիկ ամբեր է, շատ ավ եղանակ այստեղ, եւ շատ շոկ էսպես եղանակա իրականում, ինչպես, այսինքն այնպես ինչպես որ Երևանում ա, եւ որոշել ենք մի փոքր էսպես 2 ժամի արդեն 6-ից հետո գնալ այգի, ժամանակ անցկացնելու, հովանալու, եւ արդեն մեկ ամիս է քերիս չի տեսել երեխային, քերիս եւ փոքր քույրս, գնանք մի փոքր ժամանակ անցկացնենք եւ իրենք էլ երեխային տեսնեն, երեխայի հետ ժամանակ անցկացնեն,
որովհետև մեր սրոպը Երևանում շատ չենք մնացել այդպես, բայց շատ փոխվել է, մեծացել է, լրիվ այլ կերպ, չգիտեմ, նույնիսկ հասկանալու այդ կապաց, հա, շատ բան էր կա, որ այն ժամանակ միգուցե ուշադրություն չդարձրել եւ չհասկանար, որ ինչ եմ ասում, հա, բայց հիմա այդ տարբեր տուր վերցրու, հիմա շատ-շատ բաներ է հասկանում եւ շատ հետաքրքիր է, որ արդեն սկսել է շատ-շատ ընդօրինակել, ինչ որ անում ես, հենց մեկը որ հելյունով գործում է նոր, ինքը մյուս հելյունը, որով այդ փոքր անցքերը անցնացնում, բարակ հելյունով, ինքը այդ հելյունը վերցրել է եւ եկել է այդ ներքևի այդ անցքերը, ինքն էլ է հելյունով մտնում եւ իբրև թե ինքն էլ է անում։ Այդպեսի շատ լավ արտահայտություն կա ձեզ դաստիարակեք ոչ թե երեխաներին, իսկապես երեխայովը հասկանում ես, որ այդպես է։ Դա այդպես դրեց շարքից, այսօր ընդհանուր այսպես տան գործերը հիմնականում ավարտեցի, ինչ որ կարելի էր անել, ինչ որ պարտադիրների շարքից էր, հենց պարակույները, թատակը եւ այլն արդեն ասեցի, դրա մասին խոսեցինք։ Այդպես, ինչ եկել եմ Կապան, սուրճից չեմ կշտանում եւ հետաքրքիր է, որ այստեղ լրիվ սուրճը ինձ համար այլ համունի, քան Երևանում է, եւ նույնն էլ, երբ որ սրճարանում այնտեղ սուրճ եմ առհասարակ խմել եւ այսպես տանել։ Սովորական նույն կերպ ենք չէ պատրաստում, բայց միևնույն է, ինձ սրճարանի համը, սրճարանի սուրճը եւ երեւի ատմոսֆերայից է կախված, ավելի շատ է դուր գալիս, քան առհասարակ։ Դա այդպես, շատ ափսոսեցի, որ այս անգամ չկարողացա ավելի շատ Երևանում զբոսնել, ուղղակի դրա համար իսկապես ժամանակ չկար, որ կարողանայի զբոսնել։ We can